ողջույն։ Ողջույն։ Աջից նորակառույց։ Սարքեցին, հա, բայց ճանապարհ սարքեցին այս մարդկանց համար։ Հա, այդ սոսկալի է, այդ նեղ ճանապարհը։ Ոնց են դուրս գալու։ Էս էլ երկրորդ։ 20 հարգանի շենք, 21 դեռ։ Էս, իսկ էս մեկը։ Էս մեկը մոռացա։ Սա ավելի ցածր է։ Ստեղ էլ են սարքում, Անահիտ, այս կողմի վրա։ Դենաս ինչքան կբարձրանան։ Նենի 5 հարգանիների։ Սա 15 հարգանի էր։ Հաշվեցի։ Հա։ Ստեղ երևի բարձրահարկ չեն սարքի առնում։ Դժվար չէ՞։ Գեղեցիկ բան չի ստացվի։ Մի հատ էլ ստեղ, մի խոսքով 3 հատ մեզ հասավ։ Ամսի 3-ն է, հունիսի։ Այո, 24 աստիճան։ Այո։ Բայց կասեի, որ արևի տակ, դե արևը չենք հաշվում, որ աստիճանը վար է։ Բայց բանը լավ նենց жарить է անում։ Жарить անում, հա։ Հայերեն խոսում է, жарить-ը ո՞րն է, жарить։ Жарить անում։ Քո ծնունդի օրը հենց 24 աստիճան էր, Անահիտ ջան, ասեմ քեզ։ Հա։ Դա իհարկե։ Ես էի այնտեղ դուրսը жарить ելնում։ Լավ, Անահիտը լավ լուրով դուրս եկավ մեքենայի մոտ, ասեց գնում ենք Զովք։ Լավ լուրով։ Հետո ասեց քեզ որ լավ պահես, մի հատ էլ շուկա կմտնենք, թե չէ։ Չէ, շուկա չենք մտնել, այնտեղ այն բուդկան կմտնենք այնտեղի։ Հիշում ես, չէ, որը։ Մեկ էլ որ շատ լավ ինձ պահեմ, կգնանք Ավանեն մսի խանութը, չէ՞։ Դե բուդկան էլ է այնտեղ, էլի, հենց Ավանում։ Հա, այնտեղ։ Մի խոսքով սաղ իմ поведение ոնց էր հայերեն։ Պահելաձևից է կախված։ Դասատու մարդս, չէ, поведение թվանշան։ Վարքի, վարքի։ Այո, վարք։ Վարքից է կախված այսօր, որ կգնանք Ջուղայի փողոց։ Վերջը դուրս եկանք Գայի պողոտա։ Ավան ենք գնում։ Հա, Ավան ենք գնում։ Երկու օր առաջ կլուբնիկան 1200 էր իջել։ Դե սա ուղարկել են, չէ՞, Ռուսաստանը չի ընդունում։ Հա, հետ են ուղարկել։ Այո։ Այսօր 1500-ից էժան չկար կլուբնիկա։ Է։ Այո։ Դե այնց լղկած մղկածները 1350, իսկ նորմալ կլուբնիկան 1500, 1600։ Ուրեմն տեղ ենք թե հայերը ուր վաճառեն։ Այսօր բերեցիր, Անահիտ։ Այո, էդ էի ասում։ Այսօր են գանք, Աստված։ Այն կողմից պիտի գնա, ես սխալվեցի։ Աճարյանից թեքվենք Մարշալ Բաբաջանյան, այնտեղ հեռվում մեր նախկին ինստիտուտը, ստեղ ձախի վրա հայ բուսակը։ Բայց այն հետևի կառույցը այս հայ բուսակի, տենց էլ մնաց, ոչ քանդում են, ոչ էլ օգտագործում են։ Ի դեպ, հիշում ես, Կոստան Զարյանի տղան էր ճարտարապետը այդ հետևի կառույցի։ Հա։ Հա, անունը մոռացել եմ, բայց ինքն էր։ Սա հիշում եմ, որ Մուլեն Ռուժ է իր ասում, այս մեկից է։ Էս Տաշկենտի փողոցն ա։ Այնտեղ այն շենքերի մոտ ընտանեկան այգին ա, որտեղ ահագին զբոսնել ենք, ողջույն։ Էս մսամթերքն ա, որտեղ Անահիտն ա։ Մենք էլ կողմից եկանք։ Ստեղ էլ սենց այս ինչ որ աղբամաններ են տհաճ հոտերով, այնտեղ էլ երեխեքը ֆուտբոլ են խաղում, այնտեղ էլ նայեք ինչ որ ահագին տարածքներ են, բայց բարձի թող վիճակ ա մի տեսակ, չէ՞։ Նիտոյա, բայց դե տարածքը կա, միշտ էլ կարելի ա վերանորոգել, Եւ այլն։ Ստեղ էլ ոնց որ թե Ուրարտու խանութն էր, չէ՞։ Հա, էլի։ Վերջ էս հատվածը։ Գնացինք Տաշկենտի փողոցով։ Դուշանբե։ Դուշանբեն թաղամասն, հա։ Թաղամասն, հա։ Իսկ փողոցը Տաշկենտ է, հա։ Այո։ Դուշանբե թաղամաս, Տաշկենտ փողոց։ Ամոթ է, Ձախից իհարկե։ այգին է։ Ստեղ էլ ես կանգնելու։ Չէ, ստեղ չէ։ Այ այն բուդկան էլ այն լավը։ Տեսնենք կա այդ մալինայով բան էլի, գիբրիդը։ Կլուբնիկը։ Հա։ Էսա։ Հա, սա է։ Սպասեմ, անցնեմ կանգնեմ։ Մի հատ էլ ես հիշացնեմ, հա, էս ընտանեկան այգին, այստեղից արձանը չի երևում, ծառերի հետևն է։ Լավ է, չէ՞, փողոցով մեքենան քշում է, ասում է՝ մի նկարեք ինձ։ Ահա։ Այստեղ Գրանդ Քենդիներ չկա հիմա։ Վերացավ։ Ինչի, ինչ պատահեց, չգիտեմ։ Ու սենց դուրս կգանք նորից Բաբաջանյան փողոց։ Եկա այս կողմ մի հատ ցույց տամ, որտեղ մեքենայից մեկը լավ չի երևում։ Այնտեղ է Բաբաջանյանը, ստեղ էլ երկու հատ այգի է։ Զբոսնել ենք իհարկե, ցույց ենք տվել։ Իրար կողք այգիներ են։ Խենամանայտը չէ, հələ չի ավարտել։ Գնացինք Անահիտ, կլուբնիկա էլ առել։ Քո ուզածն էր։ Հա, իմ ուզածն էր, բայց չկիսեցին։ Ես կես կիլո եմ ուզում, բայց մի կիլո ասեց չենք կիսում։ Խնդրեմ։ Այնքան բան առար Անահիտ, էլ մեր կրավատների տակ այսքան տեղ չկա, էս ուր ենք դնելու, չեմ հասկանում։ Ես բաց եմ էլ, այստեղ աղմուկ չի պատուհանը։ Չէ, սպասի, Վայ, այս այգին բայց շատ լավն է։ Վայ, էս ինչ են արել այստեղ։ Չգիտեմ ինչ են արել։ Էլի ինչ-որ մի հատ կառույց են դրել։ Լավ, մտնենք։ Համեստ մարդիկ էին նրանք։ Մարշալ Բաբաջանյան, լրիվ ազատ, սլացանք։ Հենց թե ոչ մի խանութ չես մտնում, այն Basic House-ը, ինչ է։ Basic House-ը վաղուց վերացավ։ Ծարավ աղբյուրը անցանք, բուսաբանական, հատ բենզին պետք է լցնեմ Անահիտ այնտեղից։ Այո։ Հետո ոնց ենք դուրս գալու։ Թողը։ Լավ։ Ռեգուլար լիքը բակ, ողջույն։ Ինչպես։ Ռեգուլար լիքը բակ։ Полный бак։ Полный бак։ Գնացինք։ Էս էլ ցենտր այգին անհասանելի։ Բայց մի օր պետք է հասնենք, չգիտեմ ոնց։ Հա, մասի բարձրանալուց թեքվենք այստեղ, կանգնենք։ Հա, այս բենզակալոնքի մոտ ինչ-որ տեղ կա կանգնելու։ Բենզակալոնկա չհասած հիշենք, կանգնենք։ Այստեղ էլ են կանգնել, տես։ Այստեղ էլ կա Հա, ոնց կարմար։ Հենց ջրվեժի մոտ էլ կար։ Լավ։ Ջրվեժը աշխատում է, չտեսա։ Ես էլ չնկատեցի։ Հերացի փողոց, Շարիմանյանը լրիվ փակ էր, չկարացանք մտնենք, խցանում էր։ Այնց հարմար էր իհարկե, միանգամից Աբովյան դուրս կգայինք, բայց դե ինչ արած։ Ահա, մտանք Կորյուն։ Այս կողմից Խաչմերուկին ենք Տերյան եւ Կորյուն։ Անահիտ, ուզում եմ այնտեղի լամաջուրից ուտեմ։ Էս տնից դուրս եկանք, այնքան խանութներ տարեր սովածացա։ Մինչև ճաշը չեմ ձգի։ Բայց տեղ չկա է կանգնելու։ Լավ, Տերանից Պրինցիպի ես էլ եմ սովածացել, բայց Հա՞, դե ես սովածես։ լամաջուր չեմ ուտել, չէ։ Կարող է խաչապուրի մի հատ ուտել։ Խաչապուրին էլ է լավը։ Բայց կանգնելու տեղ չկա, է։ Բայց երկու շարք են, է, կանգնել։ Դե դու էլ կանգնես սենց երկու շարք։ Չէ, ստե նորմալ տեղ կար։ Ահա։ Լավ էլ տեղ տվեցին կանգնելու անսպասելի Մոսկովյան։ Իմիջիայլոց մենք որ իջնում էինք ձորը, ես հիշեցի Սալվի ասաց, որ կակաչներ չկան, իրանց մոտ շատ է։ Ալիսան էր դրել իրա հետ։ Որ ձորը, Անահիտ, ինչ ես Մեր ասում։ էլի Մյասնիկյանում որ իջնում էինք, չկար։ Հա։ Այս տարի շատ քիչ էր։ Սալվին Բայց մեր Ալիսա հիմնարկի ինձ մոտ մասին էր ասում։ Արմեն, Որ բայց չկա։ Ալիսա ինձ մոտ գետի ափին։ Էդ ինչ սիրուն էր, լրիվ այս մոստիկի մոտ ներքևը։ Սա Հա, որ կակաչներ նստում էր ենք։ Ջրի մոտ։ Հա։ Շատ սիրուն էր։ Մի հատ տենանք ինչ կա, չկա այս խաչմերուկին։ Այն կողմից եկանք։ Էս Մոսկովյանն ա։ Էս էլ մեր սիրելի Տերյանը։ Մասնագետների շենքը, միստր Գիրոսը, կարող է միստր Գիրոս ուզես։ Հարցեր տվեցի էլի, Անահիտ, հիմա։ Բա մեր Մարգարիտան խի ա տենց սիրում։ Դե Արմենն էլ էր, Արմենն էլ ա սիրում։ Ինեսը չեմ հիշում, բայց ես մի անգամ փորձեցի ու всё։ На всю жизнь։ Չհավանեցիր։ Դե գնանք։ Խաչապուրի, լամաջու, լահմաջո։ Մերանցից մեկը գրել էր ճիշտը Լամաջու։ Չէ, լամաջին էր գրել ոնց որ։ Մեկ էլ բան էր գրել, էդ էլի էի հանդիպել։ Մսաշոթ, հա, ոնց որ թե տենց էր գրել։ Հետո անգլերեն, հա, ես ի դեպ ասեմ, ժողովուրդ ջան, կոմենտ եթե գրում եք անգլերեն, էլ այդ կոմենտի մեջ ուրիշ խոսքեր մի գրեք, բոլորը անգլերեն գրեք, որտեւ այդ ով որ գրել էր, ինքը սկզբից լատինական տառերով հայերեն էր գրել, հետո շարունակությունը որոշել էր անգլերեն գրի։ Ես խփեցի, չթարգմանեց, անհեթեթ բաներ գրեց։ Շփոթվում է էլի թարգմանիչը։ Նենց որ կամ լրիվ հայերեն գրեք, կամ լրիվ անգլերեն։ Հա, հայերենի Ես հիշեցի, միջայլոց Արմեն, որ դու երեկ խոստացել էիր Արմենի հեռախոսի համարը։ Հա, Անահիտ, այդ կինը բան արեց, ինձ մեսենջեր ուղարկեց, ես ուղարկեցի իրան Արմենի համարը։ Հա, Դե լավ։ երբ որ դու խանութում էիր, բայց ես Արմենին մի քանի անգամ զանգ տվեցի, անհասանելի էր, չգիտեմ, ռայոնում ա թե։ Ես մեր աղջիկները փոխվել են, չէ։ Ողջույն, ես էլ ասի գնացել են որ։ Կտրել եմ շատ եմ երկար, բանում եմ, ես քան կտրեցի մազը։ Լավ ա գործերը։ Ճիշտ է, բան դուք ասեք, դուք ոնց որ։ Նորմալ։ Նուն ջան, ինձ երկու հատ լամաջու, Անահիտը Ջուրը, գարեջուրը, դավայ գարեջուր։ այո, լավ է, լավ է։ Դու տոմատնի սոկ վեկալ, Անահիտ, չէ՞։ Չէ, մասով չեմ ուզում։ Իսկ ինչ պիրաժնիկ ունես։ Լավ, դու որոշի։ Ես մի հատ մեքենայից բան վերցնեմ։ գամ։ Էս ինչ լավ խաչապուրի է։ Ահա, լամաջուն էլ եկավ։ Բա ինչ պերաշկի ես ուտում։ Կարտոֆիլով։ Հա, կարտոֆիլով, հա, տոմատնի սոկ, գարը ջուր։ Լավ, գնացինք։ Մտնենք ոնց է։ Լավ է, չէ՞։ Հա։ Մինչև նունեն թոռներին ցույց տա, ես հաշիվ։ Ասում եմ՝ մի նկարի։ Չեմ նկարում թոռներին։ Չէ, թոռանը նկարի, չէ։ Չէ, յա, Անահիտ։ Դե լավ, թող Արմենը տենա, մի հատ ցույց տուր։ Գնայեմ, սպասի, ես ասեմ։ Չէ, էդի մասը բանը, Լամաջուն երկու հատ վեց դրամ, խաչապուրի մի հատ երկու։ Էս ինչ էժան է խաչապուրի, նունե։ Կարկանդակ, էս ինչ ա գրած։ Բանջարեղենով, Անահիտ, բա ասում ես կարտոֆիլով։ Հո կարտոֆիլն էլ է բանջարեղեն։ Հա։ Շատ հարգի բանջարեղեն։ Տոմատի հյութ 450, Կիլիկիա 05։ Մեր տվույն ա նման, Արմեն, փոքր ժամանակ։ 2000, էսա կնայեմ, Անահիտ, համբերի։ Նայել տենց։ 370, Մազերը տենց, էս Այ չեմ հիշում, ինչքան տվեցինք։ Ահա, դուրս եկանք, ստեղ մի հատ ավտոբուս կանգնեց, սենց դրոշակով ժողովուրդ դուրս եկավ։ Դրոշով։ Չիմացանք, ովքեր են, որ համարն են, ում համար են։ Ո՞վ ա համար 3-ը։ Համար 3-ը ո՞վ ա։ Համար 3-ը Սամվել Կարապետյան, հա։ Դուք իրա համար եք ուզում։ Հա, եղավ։ Սամվել Կարապետյանի համար են ուզում։ Մենք Նունեին խնդրեցինք, ստեղ դուռը բաց է, էս աստեղից մտնենք։ Դե ով որ Պուշկինսկիում ա սովորը։ Իսկ ես չհավաքեմ, հա։ Չէ, թող մնա, այդ ես իմ ով էր դրե։ Դե բայց բան ա։ Անայ, թող մնա, հա, երեխեք էին գալի, գնում։ Քո այդ օրինապաշտությունը Որ ես ինչ պադիեզդ ա։ Յախ, ես ինչ կեղտոտ պադիեզդ ա։ Ահա։ Սենց բակ ա, հայեր։ Այ ես հիշում եմ, մի անգամ դու ցույց ես տվել ինձ, որ այստեղ այս կողմերը մի հատ մարդ էր, որը սեմիչկա էր վաճառում։ Մենակ սեմիչկա չէր, այ մարդ։ Բա ինչ էր։ Առաջադեմ ընտանիք էր։ Առաջինները քաղաքում պիտուշոկ ծամուն էին ծախում։ Հիշում ես պիտուշոկը։ Հա, հիշում եմ։ Իրանք առաջինն էին։ Այդ մարդը են, սենց որ բան էր։ Այդ ձեռը որ թափ էր տալի, հա։ 30 կապեկ։ Չէ, իրանք ստեղ էին վաճառում, բայց ես տունը արդեն չեմ հիշում, Անահիտ։ Այ են դռները որ կան, ինձ թվում է այնտեղ Չէ, չէ, այս կողմն էր, էլ մի առանց էդ էլ լավ չեմ հիշում, դու էլ սա խառնում ես իրար։ Դու ինձ ցույց ես տվել այնտեղ, հիշում եմ։ Բացառվում է։ Այստեղ մի տեղ էր։ Գալիս էինք, սեմուշկա էինք առնում։ Անունը հիշում ես այդ մարդու։ Չէ։ Տերակոտը։ Հա, ստեղ բանը։ Դե տերակոտը պարզ չի ինչ է, Անահիտ։ Ներկեր, բաներ, հա։ Չէ, երեխեքի հետ երևի պարապում են։ Տերակոտը ստուդիո, հենա գրած է։ Ստուդիո, հա, պարզ է, պիտի ստուդիո լիներ։ Էն էլ Պուշկինսկին է, հենա այն շենքը։ Բակը խայտառակ բակ է։ Լմե նայ ինչքան կեղտոտ է։ Այս պատը ոնց է ճաքել։ Կենտրոնում էլ բակ է, էլի, չէին կարա տեր կանգնեին մի հատ լավ վերանորոգեին։ Հա։ Ասում են կենտրոնի բակերը պիտի վերանորոգենք։ Սա իսկական վերանորոգելու բակ է։ Մանավանդ ինձ շատ հարազատ։ Ա, էս ինչքան մեքենա է։ Թու։ Աղայանի վրա ենք դուրս գալիս։ Հա, ասենց։ Հա, այս շենքը հիշում ես։ Հիշում եմ։ Էլիտար շենք էր ժամանակին։ Միշիկի ծնողներն էին այստեղ ապրում։ Չէ՞։ Միշիկն ո՞վ։ Սերժի փեսա։ Հա, հա։ Դե իրանք քրոջս դասարանից էին ամուսիններով։ Իմ մոտ իրանց մասին լրիվ ուրիշ կարծիք էր։ Ո՞վ, ծնողները, թե Միշիկը։ Միշիկի ծնողները, Անահիտ։ Բա Ռոզայի ընկերուհին ո՞վ էր իրանցից։ Միշիկի տատիկը։ Ա, պարզ է։ Միշիկի տատիկը, պապիկը ինչ որ միտեղ ռայկոմի քարտուղար էր, որտեղ չգիտեմ։ Դե լավ, այդքան վատը չի բակը, այս մասերը լավ է։ Դե չի առնում։ Մի րոպե համբերի, Անահիտ։ Ոչ թող են արել, ոչ խոտ կա կարգին, ոչ մի բան չկա։ Խոտ չկա, բայց նայ, ջրելու համակարգ կա, հենա սպիտակ։ Հա, հեսա, էս ստեղ էլ կա, բայց Հա, հեսա մոտիկ ստեղ։ Դե որ մի բույս բացի ծառերից չկա այստեղ։ Ա, չէ, հեսա, ստեղ մի քանի հատ վարդ կա, նայ։ Ահա, տենում ես։ Մի քանի հատ վարդ էլ կա։ Էս էլ Պուշկինսկի են։ Հա, երկրորդ նոր կորպուսներից։ Դե իմ ժամանակ էր նոր կորպուս, հետո ընդունվողների համար երևի սա։ Այս վարդերը լավն են, այս երեքը։ Հավնած եք։ Այս մեկը ռոզ բանը, վարդագույնը, այս ու այս երկու սպիտակը։ Լավն են։ Դե ինչ անենք, մի հատ թուղթ բերեն ստորագրես, որ վարդերը ընդունեցիր։ Վատ տեղ է, Անահիտ, հələ նայ։ Լավ էլի, Արմեն, լավ տեղ է, բայց խնամված չի։ Հələ ինչքան նստարան կա։ Դե բայց օրինակ ես այստեղ չէի գա նստեի։ Հա։ Բայց ոչ կանաչ կա, ոչ բան, ոչ բան չկա։ Այստեղ էլ սախ բաներ են։ Այո։ Կամ խանութներ են, կամ Սրճարաններ են մեծ, հա, օբյեկտներ են մեծ մասամբ։ Բայց ինչ որ մի գործ արել է թաղապետարանը, այս նստարանները իրանցն են աչքիս։ Հա, տենց ես դու մտածում։ Հա։ Իրանցն է։ Դու հաշվի առ, որ սա մասնագետների շենքի բակն է։ Այսինքն ժամանակին սա եղել է գրեթե իդեալական բակ։ Կանչում են։ Տերն ես ինչ որակով Անունը, Շուշիկ։ կատուներ են։ Մարի Շուշիկ։ Դե կարող է երեխուն է կանչում, Անահիտ, ինչ։ Կատուին եք կանչում։ Շուշիկ է անունը։ Շուշի եք դրել։ Սա անուններն է։ Ես մի հատ անդոտ հիշեցի։ Են Ուր փախավ։ Էս մենք ենք, Անահիտ։ Այո, ես նայում եմ կատվին։ Կատվին եմ փնտրում։ Շուշիկին։ Շուշիկին։ Շուշիկը հեսակի։ Ձագեր ունի, իրեք հատ կանչում են, որ ուտի։ Հա, իրեք ձագերին կերակրի։ Էս որ օբյեկտն է, այն բանն է։ ԺՆԺ-ն։ Հա ջան։ Ջենջի։ Ջենջի։ Հա։ Ստեղ հիշում եմ մի հատ բան կար, ոնց էր։ Ձայջորային կհիշեք։ Ձայջորային։ Որ սեմշկա էր ծախում։ Ձայջորան չէ, կաֆեն իրա։ Չէ, չեմ հիշում։ Իրա։ Դուք ստեղ եք միշտ ապրել, այս բակում։ Հա, աշխատում եք։ Այստեղ մի հատ Ստեղ մի հատ ժինգյալով հաց կար ինչ որ։ Կողքն, ահա։ Էն կողմն է, հա։ Էս էն կողը, հա, մեկ Հա, հա։ Ապրել եք այստեղ։ Չէ, ինքն է իր Ես այս դպրոցում էի սովորում, միշտ գալիս էի այս բակը, էլի։ Հա։ Ստեղ մարդ կար, սեմշկա էր ծախում, հետո Այ չգիտեմ։ ծամուն էր ծախում։ Հա, այ։ Հա։ Հաշվանդամ էր, մի ոտը չուներ։ Բարի չեղավ Շուշիկը, վախեցավ մեզանից։ Որտեղ մլավում էր նոր։ Շուշիկն էլ գնաց Անահիտ այնքան։ Սա, մեքենայի Չէ, էսի Մաշուլն է։ Ա, Ո՞վ է։ Մաշուլը։ Մաշուլ, Շուշիկ։ Հարեմ է, այ մարդ։ Էն հարեմ է։ Էն անեկդոտը սենց էր, ասում է, ջհուդ, հա։ Ջհուդ, ասում եմ, նեղանում են, հրեա։ Հրեա է, փոքր երեխան կատու է բերել տուն, մայրը հարցնում է, անունը ինչ ես դրել։ Ասում է, Իզը։ Ասում է, լսի, այդ ինչ անուն է, այդ մարդու անունն է։ Բա ասում է, ինչ դնեմ։ Ասում է, Վասկը։ Լավ, իրար բան չսիրող են, հա, ազգերով։ Չէ, դե մտածում են Վասկան նորմալ է կատվի համար, հիմա Շուշիկն է։ Բա Շուշիկ կդնեն։ Արմեն, այս մլակները այս Մուրկա տարի ինչ որ դնեն։ դուրս չի գալի, գիտես։ Մլակները։ Սարսափելի շատ են, ամբողջ ճանապարհը մլակ էր։ Դե Երևի էս էր Շուշիկը, էս մեկը։ Շուշիկ։ Շուշիկ, փիշիկ։ Կանգնեց, հա։ Շուշիկը։ Շուշիկ, հա, հենա կանչում է, արի, արի, հենա վազեց։ Շուշիկը։ Ստեղ էլ մեր դասարանից Գարիկն էր ապրում։ Առաջի հարկում։ Հա, այն Գարիկը, որ գարաժը հետո։ Հա, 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 հա։ Հա, հետո իրանք տուն ունեին այն բանում, գրադարանի շենքում Համո Սահյանի։ Մենք ասում էինք միլիցիայի շենք։ Միլիցիայի շենք, հա, իր պապան հենց միլիցիայում էր աշխատում, բայց նենց բարձր պաշտոնյա էր, ով էր, ինչ էր, չեմ մանում։ Այնտեղ բնակարան ունեին, հետո գարաժը մեր իրանցն էր, Գարիկը ինձ վաճառեց սիմվոլիկ գնով։ Հա, շատ էժան, ճիշտ է, չէր ուզում վերցնել փողը։ Հիշում եմ այդ պատմությունը։ Դե սովետի մարդիկ ուրիշ են, Բայց էլի։ չկա Գարիկը, մահացել է, գիտես, չէ։ Հա, բայց իր Վարունի ախպերներ են, լավ տղան, որ եկավ, Սերգեյը, հիշում ես։ Չէ։ Մենք իր հետ ահագին ման եկանք։ Ա, այդ դու մենակ ես եղել։ Անի հյուրանոցի կողմերը, բան, Հա, այդ դու ինքը մենակ այդ ես կողմերը Իմիջիայլոց Սերգեյը այն մարդկանցից էր, որը եկել էր մեր տան մոտ, ման էր եկել մեր շենքը, չէր գտե մեզ։ Հետո զանգով գտանք իրար։ Աղայան։ Ու ինչ։ Գնացինք հետ ինչ։ Ինչ հետ, Անահիտ, քեզ էսքան քեզ համար առևտուր արեցի։ Ինձ մի հատ փարիզյան չի հասնում, ուրեմն, այդ քանից հետո։ Նոր փարիզյան գնա։ Ոտքով։ Ոտքով, չէ, դու ստեղ սպասե, սա գնամ մեքենան բերեմ։ 5 րոպեից ստեղ կլնեմ։ Բայց որտեղ են կանգնելու։ Լավ, Անահիտ, կատակ եմ անում։ Արմ, իսկ էս օֆիսը փակվել է։ Ալա նայենք, էստեղի տաշերկության բաց է։ Ախի պիտի բաց չլինի որ։ Դե չեմ գիտեմ։ Այնտեղ ինչ են փակել։ Ոնց է, ես մոռացել, մերոնցից մեկը հիշացրեց։ Ստեղ առևտրի բանն էր, նախարարությունն էր։ Հա։ Չէ, հիշում եք, չէ՞։ Հա։ Հետո դառավ սոցապ, հետո Հա, այդ սոցապը դառավ, ես այն մեկը մոռացա։ Սոցապ էր, թե պրոֆմիություն էր ինչ որ սոցապ։ Սոցապ։ Հա, հետո հիմա աշխատում են, էս գիտեմ, Տաշիրինն է, բայց ես ինչ գիտեմ։ Հա։ Կապիտալ է։ Մի րոպե, այն Տաշիր պիցցան էլ է աշխատում ոնց որ, հա։ Հա։ Երեխեն աշխատում։ Հա, երեխեն աշխատում։ Շենքը ադմինիստրատիվ է, վարձու չի։ Սա ադմինիստրատիվ շենք է։ Իրա համար։ Հա։ Իսկ այն կինոնայերի մոտինը փակվել է։ Երևի վարձով է վերցրել, փակվել է։ Ինը երևի իրան է։ Հա, Առավոտ տեսա, փակվել է։ Մենք էլ տեսանք, զարմացանք սկզբից, բայց հետո գրեցին, որ Դա մինչև էդ էլ էլի ռեստորան է, ոչ չէ։ Օսկար, Օսկար ռեստորան էր։ Կհիշեք։ Գրեցին է գցակառույցը, շենքը սա փակվել է։ Գնացինք, լավ օր, տղեկ ջան։ Մի վայրկյան ասում եմ, կոմենտին։ Այլ ուր ենք իջնում, եթե մեքենան ես ուզում։ Դե գնանք գույնս բակն էլ նայենք։ Հա, ինձ մենակ վերադառնանք։ Հուսադրում է, գիտես ինչը։ Անահիտ, էս վերջերս քո տված սուրճը ոչ մի համեմատություն։ Դրա կողքը այդ Փարիզյանը լրիվ խլամ սուրճ է։ Բայց դու միշտ էլ էդ ասել ես։ Չէ, չէ, ես վերջերս դու սովորել ես ջուրը քիչ ես լցնում։ Ինչքան եմ Միլանո Յուոմո։ Էս ինչ հետաքրքիր ստեղ։ Միլանո նայեցի, հիշեցի երեկ, որ Իտալիայի օրն էր պետական։ Ու այդ Ինչ է նշանակում Իտալիայի օր։ Այդ այգում իտալացիներն էին, չէ, ապրում այդ շենքերում։ Այդ ճիշտ է։ Իտալական դեսպանատան աշխատողներն էին ապրում։ Դու անգլիական այգու մասին ես ասում։ Այո։ Ժողովուրդ ջան, Անահիտը ասում է նախկին Կոմայգու մասին։ Կոմայգու մասին։ Էս էլ Տաշիրը։ Հա, հետո ասա։ Իտալիայի օրեր էին ինչ որ, հա, Երևանում։ Չէ, օրեր չէր։ Այդ մի օրն էր այգում բուրմունքը կազմակերպել էր։ Բայց Տաշիրը աշխատում է, կներես, հա, լսում եմ։ Կազմակերպել էին ցուցահանդես վաճառք, թե ինչ, չգիտեմ։ Ես Facebook-ով տեսա, ժողովուրդը աշխուժ, ու ես զարմացա, ես գրված եմ այդ բուրմունքի, ինչ ինձ իմաց չեն տվել։ Երեկվա այդ Սիրուն բան չեն արել։ Կառույցների տեղը կգնայինք այդ այգի։ Էս լոխ Սամվել Կարապետյանն ա ստեղ։ Մեր ձևով։ Վայ, մեր ես էլ գիտեմ խանութի անունն ա։ Մեր ձևով։ Պաստորեն էս էլ ա իրանը, հա։ Այո։ Բայց սա բանինը չէր։ Հա, ճիշտ ես ասում։ Նուշիկյան ասոցիացիան էր։ Այս շենքը համենայն դեպս, այս շենքը իրանցն էր։ Նուշիկյան ասոցիացիան հիշացնեմ։ Մոսկովյան լիճն ա իրանցը, որը կոչվում ա Պարկ Պապլավոկ։ Հələ տենանք Գագոյենց տունն էլ ա Տաշիրենցը դառել։ Կարող է էլի Գագոն Մոսկվայում ապրում ա, իրանց տունը դառել ա։ Հեյ գիտի։ Հա, ինչքան էին գալիս։ Ողջույն։ Ողջույն։ Գագիկ և Սվետիկ։ Սա էլ ձեր բակը, նայեք։ Լավ ժամանակին գնացին։ Էստեղ լավ կարգին այգի էր, հիշում ես, Առ։ Դե Ու այս շենքը չկար, իսկ հիմա տես ինչ ա դա։ Դե հետո կարգին տեսարան էր այնտեղ։ Հա դե բա այդ շենքը չկար, այգի էր դիմացը։ Ու տեսարան էր համապատասխան։ Դե տեսարան առանձնապես չեմ հիշում, բայց Տերյան փողոցը երևում էր հաստատ, առանց պրոբլեմ։ Այդ մինիստրությունը, որ դու ասիր առևտրի, Կրուպսկայի դպրոցը, հա։ Հետո էլ սոցնախարարությունն էր։ Հա։ Դե այդ սոցնախարարությունը խփեց, մտքիցս դուրս թռավ առևտրինը։ Իսկ առևտրի նախարարի տեղակալի տղան մեր խմբից էր։ Մենք մի հատ դասախոս ունեինք էկոնոմիկայի, շատ հետաքրքիր մարդ էր։ Ոնց էր ազգանունը։ Փուլուզյան, թե Փլուզյան, Փուլուզյան։ Ստալինի ժամանակ նստացրել էին իրան։ Գիտես ինչի համար։ Դե ինքը քանի որ տնտեսագետ էր, դիսերտացիա էր անում, լուրջ ուսումնասիրել էր ու եկել էր եզրակացության, որ այդ հիշում ես Ստախանովսկое движение։ Հիշում եմ։ Ստախանով ինչ որ ռեկորդ էր խփել, բան։ Ինքը գտել էր, որ դա տնտեսապես բացի վնասից ոչ մի բան չի բերում այդ շարժումը։ Ինչ լավ ծառ է։ Զիլա, չէ՞։ Շատ։ Այսպես ծառեր, որ թողեն հանգիստ աճեն, մասնագետները չխառնվեն։ Հա։ Են գնում, ուզում եմ հասկանամ։ Որ են գնում, մեր են գամ այս բակերի մեջ։ Մեր մեքենայի մոտ։ Մեր մեքենան այն կողմն է, Արմեն ջան, ամենա Դե էս նույն ճանապարհն է, էլի։ Արի։ Էս Գագոյինց պատժեզդը։ Հələ տես ինչ լավ ծաղիկներ են անել այստեղ։ Դե էս պատկանում է։ Էս Վարշավիրանոց գաք տես ինչ հարմար է։ Տնից իջնում ես, մազերդ հարդարում ես և շարունակում ես։ Ծաղիկները այս բանին են, պատկանում։ Ում։ Էս կառույցին։ Հա, կարծում ես։ Բա չես տեսնում։ Լավ է, չէ՞։ Հա, Սալվին ասում էր հատուկ էս ինչ որ բան է։ Հա, էս ոտի վրա, հա։ Հա, ոտի վրա։ Սալվի ջան, անկեղծ ասած, ինձ էլ առանձնապես դուր չի գալի։ Բարև ձեզ։ Մենք ճանաչում ենք իրար։ Ինչպես եք ճանաչում, բայց մենք ձեզ շատ լավ ենք ճանաչում։ Էդ էլ մեր բախտն է, էլի, մենք չենք ճանաչում։ Մուգ է։ Ահա, մերոնց հետ զրուցեցինք, ճիշտն ասած, ասեցին, սկզբից խնդրեցին, հետո շատ կատեգորիկ, որ պետք չի մեզ առայժմ նկարել։ Այո, ասեցին ընտրությունները և այլն, մի խոսքով, չգիտեմ մենք ինչ կապ ունեինք դրա հետ, բայց դե մարդիկ խնդրեցին, մենք էլ կհանենք իհարկե, բավականին երկար զրուցեցինք։ Դե մենք Դե երևանցի ժողովուրդը թեմաներով էինք զրուցում։ Հա, լավ։ Գագ ջան, գնացինք ձեր տան մոտից։ Էս կողմից Գագոյինք, բայց չունեին, չէ։ Հա, ունեին։ Ոնց չունեին, Անահիտ։ Ննջարանը էս կողմն էր։ Այո։ Աղայան փողոց։ Դե, ինձ թվում է պարզ է, այնտեղ Պուշկինսկին է։ Դուրս գանք էս բակը։ Հա, այս բակը դե քաջ ծանոթ ենք ֆուտբոլի դաշտով, տղաներով, բոլոր մեր բակերում Գևորգ, Արամիս, Արամայիս, Նարեկ։ Այնտեղ Սուրբ Աննան ա երևում։ Բայց եթե մենք մեր մեքենայի մոտ ենք գնում, այնտեղ տուփի կա, մենք այնտեղից չենք կարող այն կողմ դուրս գալ։ Չէ, Աբովյանով կբարձրանանք, Մոսկովյանով կգնանք։ Չէ, Փարիզյան չեմ ուզում ես։ Դե որ եկել հասել ենք, ավելի լավ է նստենք, քան թե ելույթ։ Եթե դու ինչ-որ բան այնտեղ ուզում ես։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Ես կատուներին եմ կերակրում։ Սևուկներին։ Օ, շատրվանը միացրել եմ։ Այո։ Այս Բաքվում էլ Ալիսայի դասընկերուհին էր ապրում, մի հատ համակուրսեցին, Տինան։ Հիշում ես Տինային։ Հա, Հարությունի հետ։ Այո, Հարությունը։ Ստեղ էին ապրում իրանք։ Տինային մայր հորական։ Հա։ Ու Պաշան էր ապրում Կանադայում։ Հա։ Գալան, դե Գալան կա այնտեղ է։ Էս բակն է, ես այն կողմից գիտեմ իրանց։ Այս կողմերը։ Հա։ Դե եթե Պաշան նայում է, ողջույն։ Ողջույն։ Եղբայրդ շատ ջերմ էր իրա մասին խոսում, ես հիշում եմ։ Ես ինքս կոնկրետ չեմ ճանաչում։ Ինքը մեզանից շատ-շատ երիտասարդ է ավելի։ Մի րոպե, եղբորից էլ է երիտասարդ։ Այո։ Ինչ լավ հողուց է։ Չէ գալիս։ Դու ասա ամառ է լինի ասենց։ Չանջատեն։ Այստեղ ինչ-որ խանութ չկա, էս այս ոտքինը վաճառում է։ Ոնց էր, չէ՞։ Հա։ Հա, հանել են։ Ստեղ խանութ կար, չէ՞, այս կողմը։ Բանջարե մրգերի։ Բանջարեղենի։ Հա, չկար ստեղ։ Չէ, չէ, էսի մենք ենք, այն կողմի վրա է։ Հա, շփոթել ենք ուրեմն։ Չէ, չէ, էլի բանի վրա, ասենք, շոր եղել, մրգ։ Հա, Անահիտ, ես հիշեցի որտեղ էր։ Ներքևը ավելի։ Ներքևը, հա։ Այո, Արաքսի հայաթում էր։ Նման է հայաթը, շփոթեցինք։ Հա, այնտեղ դալանից մտնում էինք ու այստեղ այդ խանութն էր։ Բանջարեղենի։ Հետաքրքիր է, երբեք մտքովս չէր անցել, որ այս բակերը իրար նման են, բայց հիմա հասկացա, որ ահագին նման են փաստորեն։ Երևի սկզբնական էտապում են շատ նման եղել, չհաշված հետո արդեն այս կառույցները։ Հա, ինչեր են կառուցել։ Հա, էս նայ, ստեղ էլ է կարելի, Անահիտ, մենք էլ գնում էինք Ինչ։ Ինուսինց բակը, էս որ կորցնում ես էս բանը, դուռը բացելու։ Դու ունես, չէ՞ հիմա։ Ինչ անեմ։ Երկու անգամ կորցրել ես։ Մի հատ պատվիրեմ արխային կորցնեմ, հա։ Էս կարդացել եք արդեն մի անգամ։ Կուրղինյան էր, չէ՞ ոնց որ։ Այո, Շուշանիկ Կուրղինյան։ Մեքենա է գալիս։ Հա։ Բարի գալուստ։ Հա։ Ես իմ Անահիտ, արի որ ստեղ ենք հասել, հələ մի հատ բուրմունքում հարցնենք այդ անգլիական այգում։ Հա, ճիշտ է։ Մնացել է, որտեղ է։ Հա, հեսա։ Լավ հիշացրի։ Բարև ձեզ։ Երեխեք ջան, մենք կարդացինք, որ բուրմունքը կազմակերպում է անգլիական այգում։ Ոնց էր կոչվում ան։ Երեկ էր ոնց որ Սիսրեի ինչ-որ միջոցառում էր։ Մի օր է դա տևելու։ Հա, մենք հույս ունեինք էլի կլինի, կհասնենք։ Բայց ես գրված եմ էջի վրա, ինչի չեք հայտարարել։ Ձեզ հաղորդակ սոբշենիա չի եկել, հաղորդագրություն։ SMS չէ, չի եկել։ Հա, պետք է զանգեին, այնտեղ են դե կազմակերպել, պետք է ձեր համար։ Գիտեք, այդ մենք չենք զանգում, դա մեր օֆիսից է եղել էլի այդ Հա, իսկ դուք գիտեք դա ոնց էր կոչվում այդ միջոցառումը։ Ինչ որ Իտալիայի այդ Իտալիայի մենք էլ տեղյակ չենք։ Դուք էլ չի եղել, տենց տեղյակ չենք Մեզ մենք չենք իմացել։ Տենց Եղավ։ Մի խոսքով մի օր էր հաստատ։ Վсё, շնորհակալություն։ Ես։ Հա։ Դուք են պրոսպեկտի աղջիկն եք, չէ՞։ Հա։ Ես ձեզ շատ սիրում եմ, հետևում եմ, միշտ նայում եմ ձեզ։ Շատ հաճելի։ Այ ես հենց ձեր խորհրդով գրվեցի այդ էջի վրա ու հիմա ասենց ափսոսեցի, որ մեզ իմաց չեն տվել։ Դե ձեզ լավ օր, երեխեք։ Կպահենք ամեն դեպքում։ Հա։ Այո։ Դե դա արդեն կմնա մյուս տարի։ Կուզեք նորից մի հատ է վերցնեմ էլի ձեր համարը։ Հա։ Գնա թող վերցնի աղջիկան այդ։ Սա կգա։ Տեսաք, փաստորեն պետք է իմաց տային, բայց իմաց չեն տվել մեզ։ Անահիտը շատ էր ափսոսում, որ հա, բայց մեկը մենք երեկ այդ ատամնաբուժի մոտ պետք է գնայինք անպայման։ Եթե մինչև ուշ երեկո տևեր կհասցնեինք, բայց սենց չէ։ Աննան էլ մի հատ տոպիկ արել։ Հետաքրքիր է, այս անգամ Անահիտն ա ուզում, որ ստեղ նստենք։ Ես ճիշտն ասած կգերադասեի սուրճը այս անգամ տանը խմեի։ Օ, էս ինչքան մեքենա է։ Էս երևի այդ ընտրողների ինչ որ միտինգներ են տարբեր տեղեր, դրա հետ է կապված։ Անկեղծ ասած, այս ընտրությունների հետ կապված մի րոպե Անահիտը զանգ է տալի։ Ահա, զանգ տվեց Անահիտը, որ Պարֆուա է մտել հիմա էլ։ Ասեցի Փարիզյան, դե ինչ ասեմ։ Ասեցի ես Փարիզյան առանձնապես չեմ ուզում։ Ասեց այդ ժամանակ գնանք տուն։ Ուղղակի ես ուզում էի մի քիչ նստեինք, հոգնել եմ։ Է նստեինք, հեսա ստեղ կնստենք էլի։ Մի 5 րոպե կհանգստանանք, չէ՞։ Այո։ Փաստորեն առանց ոչ մեկը սուզելու պետք է գնայինք Փարիզյան, հա։ Հա, Անահիտ, գոհացրեց քեզ Պարֆուան։ Նայեցի, նորություն չկար, բոլորը այդ ծղոտի սիրայից էր։ Ինչ սերա։ Գիտես ինչ, ծղոտից էլի։ Հա։ Դուրս գիտես ինչը չի գալի այդ սիրայի մեջ։ Այս կոճկելու տեղը մի հատ կնոպկա է ու վերջ։ սենց տարբեր։ Ծղոտի մեջ հանգիստ կարա պոկվի, հա, ժամանակի ընթացքում։ Չէ, բացի պոկվելուց համարյա բաց է այս սումկան, էլի, այս մի հատ պոչակ է, ու ասենց կնոպկա է, ու Պարզ է։ Ես նման փակիչներ չեմ սիրում։ Վստահելի պայուսակ չի։ Լավ, ես մի հատ ծխեմ ու գնանք հետո։ Էս ի՞նչ է, նոր է էս մեկը, Անահիտ։ Ի՞նչ է գրած։ Ես իմ կուտյուր, Հա, լա կուտյուր։ Couture։ Բայց հայերեն կա է Էս գրած։ հայերեն վատ ենք կարդում ավելի, քան թե անգլերեն, հələ նայեմ։ Էստեղ պարզ կարդացում, աստեղ։ Բայց հետաքրքիր է, որ Կ է գրած, ես կարծում եի Ք պետք է լինի, couture։ Չէ, պարզվում է Կ է։ La couture։ Դե լավ, Անահիտ, ես գնամ, մեքենան իջացնեմ այստեղ, զանգ կտամ, դուս կգաս Աբովյան, քեզ կվերցնեմ։ Դու Խաչմերուկից զանգ տուր, որ ես հասցնեմ։ Եղավ, լավ։ Գնացինք, ժողովուրդ։ Մի գտի, բա։ Մեկ հատ կնստի։ Դե, այստեղ մարդ չկա նստած, հələ նայեք։ Այս ինչքան է շատացել, հա։ Հետաքրքիր է։ Ստեղից փաստորեն վաճառում են այդ կանաչապատուն, որ տեսանք, օրինակ երեկ են Մանարխի մոտ էլի, սենց տեղերից են առնում, բերում տեղադրում են։ I wanted to see the big toy. Yes, I wanted to see the big toy. Այս երկու հարգանի է, քիչ էլ նկատել։ Ռոբերտոն։ Էս էլ Աբովյան 25, հա։ Կաշվե իրերի անհատական պատվերներ վերանորոգման սրահ։ KFC, չէ, KFC չի, դա համար։ Ձեզ։ Լավ, Անայդ, ո՞նց ես։ Ո՞նց ես անում։ Հա։ Շատ լավ, բայց լավ, հա, բայց լավ, երևի, հա։ Լավ, ու Մոսկովյան։ Բայց ինչ շատ են, չէ՞, վարդերը։ Այո։ Հետաքրքիր է, սա ինչ որ արտասահմանից բերված վարդեր են, թե հայկական են սենց քանակի։ Կարծում եմ, սա արդեն թաղապետարան կամ քաղաքապետարանն է տնկում։ Ինչ որ լրիվ ուրիշ տրամադրություն է ստեղծում։ Երբ որ ոչ թե ինչ որ հատուկ տեղ, այլ ուղղակի փողոցում, էլի։ Էս ինչ հետաքրքիր են։ Արդեն թափելը մոտենում է, հա, ոնց որ թե տերևաթափը։ Արդեն մարդկանց վրա էլ ես նայում, ոնց որ վարդերի վրա, չէ՞։ Վարդային տրամադրություն է սկսվում։ Պրծավ։ Չոր ու ցամաք մաս հասանք։ Տենաս ոնց են որոշել, որ այս մասում ոչ մի բան չդնեն։ Տենում եք մեր լամաջուն ինչքան ցանկացող կա։ Привет, лучше в копе. И достает маску и такой, типа, я Всё, նստեցի։ Թեքվենք Աբովյան, Անահիտին վերցնենք ու գնանք տուն, ես մի հատ լավ սուրճ խմեմ։ Տնական։ Հասանք Սայաթ Նովա, Անահիտի հետ ենք արդեն։ Լավ մնաք, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ցտեսություն ձեզ, սիրելիներ, առողջ եղեք և մնացեք խաղաղությամբ։ Այո։